Çok önemli. Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Թուրքիայում մեծ եղբոր մոտ նստած հայտարարել է Սյունիքը գրավելու իր մտադրության մասին։ Ալիևը շարունակում է իր քաղաքական գիծը, որը ուղղված է նրան, որ մասնատի Հայաստանը, փոկի Հայաստանից առնվազն Սյունիքը, իսկ որպես վերջնական նպատակ ոչնչացնի Հայաստանը ու ստեղծի արևմտյան Ադրբեջան։ Նախճիվանդա Իր նպատակը արդարացնելու համար Ալիևը պատմական խեղաթյուրված փաստեր է ներկայացրել, փորձել է ապացուցել, թե Սյունիքը կամ ինչպես ինքն է ասում արևմտյան Զանգեզուրը Ադրբեջանից փոկել միացրել են Հայաստանին, որպեսզի կտրեն Ադրբեջան-Նախիջևան կապը։ Bildiğiniz gibi Naxçıvan qədim Ինչպես գիտեք, Նախիջևանը հնագույն ադրբեջանական հող է, սակայն ավելի քան 1 դար այն անջատված է Ադրբեջանի հիմնական մասից։ Դրա պատճառն այն է, որ 1920 թվականին Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության անկումից 5 ամիս անց խորհրդային կառավարությունը արևմտյան Զանգեզուրն անջատեց Ադրբեջանից եւ միացրեց Հայաստանին։ Այսպիսով խզվեց ցամաքային կապը Ադրբեջանի հիմնական մասի եւ նրա անբաժանելի մասի Նախիջևանի միջև։ Քաղաքագետը նկատում է, Նախիջևանը Ադրբեջանի անբաժանելի մաս չի եղել, Կարսի ու Մոսկվայի պայմանագրերով Նախիջևանը պետք է ինքնավարություն ունենար Ադրբեջանի պրոտեկտորատի տակ։ Ոչ թե անբաժան մաս, այդ ինքնավար տարածք Ադրբեջանի պրոտեկտորատի ներքո։ Այսինքն պայմանագրերով լրիվ ուրիշ բան է գրած, ուրեմն որ Ալիևը հիմա սա ասում է, ինքը շատ լավ գիտի ինչ է գրած, ինքը արդեն ուզում է փոխի նաև այդ համատեքստը։ Այն օրը, երբ Ալիևը Սյունիքը Հայաստանից փոկելու համար պատմական կեղծ հիմքեր էր ստեղծում, Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը կեղծ մեղադրանք ներկայացրեց հայկական զինված ուժերին, թե իբր Սյունիքի խնածաղ գյուղից գնդակոծել են ադրբեջանական դիրքերը։ Բազմիցս արդեն խոսել ենք այն մասին, որ Ադրբեջանը պատրաստվում է հարված հասնի Հայաստանին, պատրաստվում է հենց Սյունիքի ուղղությամբ, ոչ միայն, բայց Սյունիքի ուղղությունը որպես հիմնականներից մեկը, եւ այս կեղծ հաղորդակցությունը, որը Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը տարածում է, կոչված է նախապատրաստել տեղեկատվական դաշտը։ Թեև Հայաստանի ազգային հետախուզական ծառայությունը չի կարծում, թե պատերազմի վտանգ կա, քաղաքագետի համոզմամբ իշխանությունը գիտի հնարավոր ռազմական սպառնալիքների մասին, ու այդ պատճառով է Հայաստանի վարչապետը ակտիվացրել տարածաշրջանային ուղիները ապաշրջափակելու իր առաջարկները։ Այս շաբաթ Armenpress-ում հրապարակած հոդվածով Փաշինյանն առաջարկում էր ադրբեջանցիներին թուրքական բեռնատարներն օգտագործել ադրբեջանական բեռների տեղափոխման համար, քանի դեռ վստահության պակաս կա Հայաստանի ու Ադրբեջանի միջև։ Պատկերացնենք իրանց ասացը իրականացավ եւ Հայաստանի տարածքով ադրբեջանցիները կամ թուրքերը սկսեցին հաղորդակցվել, երբ որ լինի ինչ-որ հակամարտություն, դրա պատասխանատուն ով է խառնվելու, մենք արդեն պատկերացնում ենք, որ Ադրբեջանը եւ Թուրքիան խառնվել են։ Քանի դեռ հակամարտող կողմերի թշնամանքը կա, ստորագրված որևէ փաստաթուղթ չի կարող կարգավորել հարաբերությունները, նկատում է քաղաքագետը։ Նախ Ադրբեջանը պետք է հրաժարվի Հայաստանը գրավելու իր բացահայտ ծրագրից։ Լիլիթ Սարգսյան, Առաքել Օհանյան, Հայլուր։